Բարձրաց Ֆակտոր TV հյուրը ապրի Արմենիա վերլուծական կենտրոնի գիտաշխատող Լեոնիդ Ներսիսյանն է, ողջույն պարոն Ներսիսյան։ Թուրքիայի նախագահ Էրդողանը անսպասելի մի հայտարարություն է անում, պնդելով, որ փաստորեն Թուրքիան ըստայության խոստովանելով 20 թվականին անմիջականորեն մասնակցել է 44-օրյա պատերազմին, սպառնում էր Իսրայելին, ասելով, ինչպես մտանք Ղարաբաղ, ինչպես մուտ գործեցինք Լիբիա, նման մի բան էլ կարող ենք Իսրայելի հետ անել, չանելու պատճառ չունենք, այսպես ձերքի հետ խոստովանեց Թուրքիայի մասնակցությունը կամ ներկայությունը Ղարաբաղյան պատերազմին, այ ինչպես կգնահատեք այս հայտարարությունը։ Քաղաքական կոմից հետաքրքիր հայտարարում էր, որտեվ այդտեղ պետք է փորձել հասկանալ, թե ինքը այնտեղ ոնց որ էմոցիոնալ ինչ-որ խոսակցության մեջ դա ասեց ու անկեղծացավ, թե պլանավորված է հենց այնտեղ ասենք գրել իր ելույթը, որովհետև եթե նկատեցիք, Ադրբեջանում բավականին նեգատիվ արձագանք դա ստացավ, ասացին, որ այնտեղ բան չի եղել, այդ հայտարարությունը հերկեցին, դե որտեվ իրանք չեն ընդունում այն, որ իրանք ուրիշ օկնողներ են եղել, ինձ թվում է համ դա կապված է ներքին, համ ներքին քաղաքականության հետ Ադրբեջանի իրանք համար ավելի Ալիևի համար ավելի պրեստիժային է, եթե ինքն է այդ պատերազմը միայնակ հաղթել, բացի դրանից ինձ թվում է, որ ուրիշ երկրների հետ հարաբերությունների վրա էլ դա կարա նեգատիվ ավելի ինչ-որ էֆեկտ ունենա, բայց դե նույն ժամանակ աշխարհում ինձ թվում է, որ տենց ինչ-որ ձևավորված կարծիք արդեն կար, որ Թուրքիան օգնել է Ադրբեջանին ռազմական ոլորտում պատերազմի ժամանակ, որ Սիրիայից նաև որոշ չափի անձնակազմ է բերել թուրք ազգության վարձկալների, թուրքական ծագումով, հիմա դրա մասին Մինսկի տրոյկայի 3 երկրներ հայտարարություններ արել էին պատերազմի ժամանակ, դրա համար համարյա թե կարելի ասել օֆիցիալ տեղեկատվություն է դա, որ դեթ ամեն ինչը եղել է ու սենց ասենք Էրդոգանը առաջի անգամ բաց ասեց դրա մասին, բայց նենց չի, որ դա մեծ գաղտնիք է ինչ-որ։ Բայց փաստերը մինչև դա հայտնի են և հրապական, և հետաքրքիր է, որ Ադրբեջան պաշտպանության նախարարությունն էր Էրդողանի պատասխանել, Թուրքիան և Պակիստանը քաղաքական աջակցություն են ցուցաբերել Ադրբեջանին, և նախագահ Իլհամ Ալիևը բազմիցս շնորհակալություն է հայտնել նրանց, այլ պետությունների զինված ուժեր չեն մասնակցել մարտերին։ Իսկ պլանավորմանը մասնակցել են, կառավարմանը մասնակցել են։ Անպայման, եթե մենք այնքան դրա մասին տեղեկատվություն կար, որ ինձ թվում է, այստեղ արդեն դրա մասին ինչ-որ դիսկուսիան էլ տեղ չի կարա ունենա, որ դե իրենք էլ են շեշտում մարտեր բառը, չեն մասնակցել մարտերին։ Դե էլ մենք հաստատ չենք կարող իմանալ, եթե մարտերում մասնակցել են վարձկալները, օրինակ, որոնց հենց օգնելա Թուրքիան է բերել Ադրբեջան, հիմա դա արդյոք մարտերին մասնակցել չի։ Հա, մենք կարողա չունենք կոնկրետ տենց past medium, որ օրինակ ինչ-որ կոնկրետ թուրք, օրինակ թուրք զոհերի մասին, թուրք զոհեր կամ ինչ-որ թուրքական հատուկ ջոկատներ, կարողա մենք չունենք ինչ-որ 100%-անոց մի հատ դրվակ, որ ասենք եղել է, բայց դա էլ է քննարկվել, որ եղել են տենց միջադեպեր, որ հաստատ իրանք պլանավորման մեջ մասնակցել են, դրա մասին խոսակցություն էլ չկա, իսկ արդյոք ասենք նույն օթային օպերացիան կառավարելը դա մարտերին մասնակցել չի օրինակի համար, հիմա եթե մարտը նստած է 150-200 կիլոմետր հեռու մարտադաշտից, բայց ասենք հարվածները ինքը հենց բայրակտարները, մենակ բայրակտարները չէ, բայրակտարները նաև, հիմա եթե իրանք մասնակցել են այդ օպերացիայում,
իրանք մարտի մասնակից են։ Հիմա դա կարևոր չի, իրանք ֆիզիկապես գտնվել են մարտադաշտում, հենց թե այդ իրանք հերվից են կառավարել։ F-16-եր էլ կային Ադրբեջանի ընթացքում, որ մնացել են զորավարժությունից, եւ դա այն փաստեց է, որ Ադրբեջանը չի էլ հերքում, իբր ճնշելու հայկական որոշ ռազմական այդպես ինքնաթիռների։ Հետաքրքիր է, Ադրբեջանը ըստ էության այսքան սուր է հակադարձում Էրդողանին, որ չջարդվի այդ իրենց պարտադրած ճշմարտությունը, որ ադրբեջանական բանակն է միայն հաղթել հայկական բանակին, այսինքն քարոշչությունն է միայն պատճառը, թե նաև քաղաքական որոշակի հետևանքներ կարող են լինել, թե չի թվում ինձ, որ ուղիղ քաղաքական հետևանքներ կարող են լինել, բայց նույն ժամանակ պրեստիժային մասն էլ կա այդ պատմության, ու բնականաբար իրանք չեն ուզում ասել, որ իրանք մեծ կախվածության մեջ են Թուրքիայից, մտել, որ իրանց բանակի դեֆակտո շտաբի պետը մինչև հիմա թուրքական գեներալը, որ հենց 2020 թվականից մինչև հիմա գտնվում է Ադրբեջանում ու հակնում է ադրբեջանական բանակի զգեստ։ Եվ կներեք, կարծեմ հենց պատերազմի ընթացքում, չէ՞, գշպետ Սադիկովին հերացին, որ ռուսական, այսպես ասենք, ուղղությամբ գեներալ էր համարվում, շտաբի պետ։ Դե իրան օֆիցիալ չեն հերացրել բնականաբար, բայց ինքը ասում են, որ 3-4 օրից զրկվել էր արդեն որևէ ռեալ կառավարումից, այո։ Ու դրանից հետո հենց ադրբեջանական բանակը ավելի ու ավելի հաջողակ սկսեց գործել նաև։ Կարծեմ թե առաջին 8-9 օրից հետո է այդ փոփոխությունը տեղի ունեցել։ Ավելի շուտ երևի, բայց նենց չի, որ իրանք ընդեղ չէին, իրանք արդեն ընդեղ էին, այսինքն հասկանում եմ իրանք ոնց որ ավելի մեծ քանակի հնարավորություններ կառավարելու տվեցին թուրքական։ Սա ինչ որ իմաստով հարված է ստեցյան հեղինակությանը Ադրբեջանի բանակի, այդպես են սուրընկալում, թե ինչ որ իմաստով հիմա, եթե մենք սկսենք վերլուծել 2020 թիվը, գործոններից մեկը, որ Ադրբեջանը հաղթեց, հենց ասենք այն վերջի կաթիլը, որ ասենք արդեն ամեն ինչ քանդվեց մեր մոտ, հենց այդ գործոններ ինձ թվում է, որ իրանք ավելի ոնց որ բարձր ինտելեկտուալ մակարդակի անցան ու մոտեցումների բանակի կառավարման գործում, ու այդ, եթե դա լիներ բուն ադրբեջանական բանակը, ավելի մեծ հնարավորություն կլներ, որ Հայաստանի կողմը սենց չէր պարտվի, եթե ինչ-որ պարտությունել էլ ներկայով, դա ավելի լոկալ ինչ-որ պատմություն, մի ռայոն օրինակի գործունելու մասին էլ ներ։ Բայց դե տարբեր գործոններ կային, այդ ուրիշ երկար թեմա է, 2020 թիվը ինչու հենց տենց վերջացավ, բայց այդ մեկը շատ կարևորներից մեկն է։ Այս հարցի նաև քաղաքական մեկ այլ համատեքստ կա, այսօր հուլիսի 30-ին հայ-թուրքական սահմանին հանդիպում են հայ եւ թուրք բանակցիներ Ռուբեն Ռուբինյանը եւ Քլեչը։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը ըստ էության Թուրքիային, այսպես չասենք, արգելում է, բայց հորդորում է Հայաստանի հետ կնքել պայմանագիրն ժամանակ, բացել սահմանը, երբ որ հայ-ադրբեջանական պայմանագիր կլինի, եւ կարող ենք մենք այստեղ ինչ որ ենթադրություն անել, թե դավադրապաշտական տեսություն կլինի, որ այս հայտարարությամբ ինչ որ իմաստով Ադրբեջանի նախագահ, գուցե Ադրբեջանին, Թուրքիայի նախագահ, գուցե Ադրբեջանին ասում է, որ ձեր պարտքը մենք տվել ենք, հիմա հանգիստ թողեք, ասենք Հայաստանի ուղղությամբ քայլերի, թե ես առաջ եմ ընկնում։ Ինձ թվում է մի քիչ առաջ ենք ընկնում, ստեղ պետք է նայել ինչով կավարտվի այսօրվա հանդիպումը, եթե գոնե այն այլ քաղաքացիների սահմանը հատելու հարցում պրոգրես չլինի, այսօր օրինակի համար կնշանակի, որ երևի մոտակա ժամանակներում մոտեցումները դժվար թե փոխվեն։ Բնականաբար դա մենակ Թուրքիայից, Ադրբեջանից ու Հայաստանից չի կախված, համել ասենք ինչքան ճնշում է արևմուտք օրինակի համար
անելու, որ Թուրքիան բացի սահմանը Հայաստանի հետ, ասենք, պատկերացնենք ինչ որ իրավիճակ հիպոթետիկ, որ Վրաստանը, ասենք, լրիվ դառնում է, ասենք, պրոռուսական երկիր, սա իրանց կապերը արևմուտքի հետ կրճատումը, ու մենք գալիս ենք այն իրավիճակի, որ եթե օրինակ արևմուտքը ուզում է Հայաստանում ինչ որ ձևի պահպանվի, իրանք պետք է նենց անեն, որ Թուրքիայի հետ սահմանը բաց լինի Հայաստանին, թե չէ ստացվում է, որ Հայաստանն էլ արդեն ընտրելու է մենակ Իրանի ու Ռուսաստանի հետ հարաբերություններից, ուրիշ ոչ մի հնարավորություններ, լոգիստիկ, զուտ լոգիստիկ պատճառներով չեն լինի։ Հիմա այսօրվա հանդիպումը շատ հետաքրքիր է այդ իմաստով, որտեվ եթե հիշում եք բավականին երկար ժամանակ այդ հանդիպումները չեն եղել, ու հա, այս ամեն ինչի այդ երեկվա, երեկ չարաչորվա այդ Ադրբեջանի ու Թուրքիայի չհամաձայնելու ֆոնի վրա բավականին հետաքրքիր կլինի։ Հետաքրքիր կլինի արդյոք Ռուսաստանի, այսպես ասենք, ազդեցությունը առկա է նաև Հայաստան-Թուրքիա պրոցեսում, թե դա չեզոքացված է ադրբեջանական ազդեցությանը համահավասար, չի նկատի ունեմ, Թուրքիան ըստ ձեզ խորհրդակցում է Ռուսաստանի հետ, Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելիս, ասենք 2008-2009 թվի պահն է, թե ոչ։ Ինձ թվում է, որ խորհրդակցում է ինչ-որ չափով, բայց նենց չի, որ անպայման միշտ իրանք ամեն ինչ անելու են նենց ոնց որ Մոսկվայում են ուզում և հակառակ, դրա համար իրանք եթե նկատել եք, ասենք ռուս-ուկրաինական պատերազմի հարցերում, իրանք շատ ոնց որ 2-3 աթոռի վրա են նստած ու դա շարունակում են անել, քանի որ իրանց գեոգրաֆիկ, քաղաքական դիրքը դա թույլ է տալիս։ Իսկ ցույց է, որ այս հարցերում են իրանք տենց կատեգորիկ չեն, ամենաշատ երևի Ադրբեջանը կարա ազդի այս պրոցեսի վրա, եթե մենք տենց պատմականորեն էլ նայենք, 2007 թվին հենց Ադրբեջանը չթողեց, մեկ էլ հետաքրքիր բան կա բավականին, որ Թուրքիան որոշ տնտեսական կախվածություն ունի Ադրբեջանից, որի մասին այդքան հաճախ չեն ինձ թվում ասում, բավականին մեծ տոկոսը նավթի ու գազի առնում է Ադրբեջանից ու էժանացրած գներով ահագին Թուրքիան, ու այսօրվա Թուրքիայի տնտեսական վիճակը այդքան էլ լավը չի, ու ինձ թվում է, որ Ադրբեջանը նենց շատ զգուշավոր նաև դրանից էլ կարա օգտվել։ Շատ լավ, վերջին շրջանում ադրբեջանական կողմը հայտնում էր իբրև թե հայկական կողմից զինատեսակների կիրառման մասին ծանր, Քերբաջարի 3 անօթաչու թռչող սարքի իբր չեզոքացման մասին, և նաև դրան հաջորդում է, որ իբր քայլեր կձեռնարկենք համապատասխան մեր զինանացում գտնվող բոլոր միջոցներով։ Սա ինչ էր։ Սա իրանք չեն թողում, որ էսկալացիայի մակարդակը սահմանում, գոնե ինչ-որ մեդիայում սենց ասենք էսկալացիայի մակարդակը չիջնի, իրանք միշտ փորձում են պատերազմի դուրը տենց կիսաբաց պահեն, նաև իրանց ներքին աուդիտորիայի համար ինչու ոչ, որտեվ եթե պատերազմ մի օր որոշեն սկսեն, պետք է կանան բացատրեն ինչու են դա իրանք անում, եթե իրավիճակը նենց լինի, որ սահմանում 2 տարի չեն կրակել ու ամեն ինչ լավ է, հարցեր կլինեն, իսկ պատերազմը ինչու են իրանք սկսում, դրա համար ինձ չի թվում, որ սա նշանակում է, որ մոտակա 1-2-3 ամիսը պատերազմ կլինի, բայց սա նշանակում է, որ Ադրբեջանը այդ գործիքից չի հրաժարվում ու այդ գործիքը ուզում է պահպանի։ Լարվածությունը, հա՞։ Այո։ Բանակցությունների պրոցեսին շահկապվում է այդ գործիքը պահպանելու
Այո, նրա համար է, հենց որ Հայաստանը զգա, որ ռազմական ինչ-որ վտանգի առաջ կանգնած ու Ադրբեջանը ավելի լավ կարողանա իր մոտեցումները ստիպել, որ Հայաստանը ընդունի ու անի զիջումներ։ Այսինքն միշտ վախի մեջ մնալ։ Ինչքան որ իրանք կարող են դա պահել, ինձ թվում է կփորձեն պահել, այո։ Շատ լավ, իսկ այդ բաղը, պան Արսյան, շատ հաճախ բերում է Ռուսաստան-Ճապոնիա օրինակը հարաբերությունների, որ լավ, դուք չեք գնում եւ չեք փոխում ձեր սահմանադրությունը այդ պարագայում, եկեք ռուս-ճապոնական մոդելով առաջ գնանք, չկա պայմանագիր, կա դեֆակտո խաղաղություն։ Դուք այդպիսի բան պատկերացնում եք։ Ինչ որ ժամանակ հետո կարող է այդ ճանապարհներից մեկն է, որ կարող է գնա process-ը, բայց մենք նաև պետք է հասկանալ, որ Հայաստանն ու Ադրբեջանը, Ճապոնիան ու Ռուսաստանը չեն, այլ տարբեր, շատ տարբեր պատմություններ են, տարբեր մասշտաբի երկրներ են, Ճապոնիան ԱՄՆ-ի զորքեր ունի իր տարածքում, Ռուսաստանը հենց Ռուսաստանն է, այստեղ այդ պատերազմը, որ այնտեղ սկսվեր, ինքը կլներ ավելի ռիսկային գլոբալ առումով նաև, ոչ թե միայն այդ երկու երկրների պարագայում, համել պետք է մի հատ ուրիշ բան հասկանալ, որ Ճապոնիան, ասենք, ունի նավատորմ, որը Ռուսաստանի նավատորմից այդ ռեգիոնում ավելի ուժեղ է, օրինակ, համա Ռուսաստանն էլ ունի միջուկային զենք ու ասենք նենց չի, որ այդ պատերազմը բխումա որևէ մեկի, որևէ մեկը ինձ թվում է չի շահելու ոչ մի բան այդ պատերազմը, որ այսինքն այդտեղ գինը բարձր է պատերազմ, իսկ այստեղ գինը բարձր է ու ինչ որ փոքր մի քանի կղզու մասին է խոսքը գնում, իսկ այստեղ խոսքը գնում է ավելի դիսբալանս իրավիճակի մասին այս պահին, հատկապես որ բոլորը գիտեն, որ Ադրբեջանը ավելի ուժեղ է այս պահին ռազմական, զուտ ռազմական գործիքակազմով, ասենք, եթե դա ժամանակի հետ հենց դրան են վերում, եթե դա փոխվի, ինչ-որ երկարաժամկետ աշխատանքով հայկական կոմից առաջի հերթին, մենք կարող ենք գալ ինչ-որ իրավիճակի, որ պատերազմը թանկ կլինի ու երևի արդեն կարելի է ինչ-որ այդ մոդելին ավելի մոտենալ, բայց եթե մենք մոտենանք այդ մոդելին, ես չեմ հասկանում ինչի կողմերը չպտի ինչ-որ փաստաթուղթ էլ ստորագրեն, ասենք շրջանակային պայմանագիր, թե պայմանագիր, շրջանակայինը դե ավելի ընդհանրական սկզբունքների մասին է, այդպիսի առաջարկ ունի ամեն դեպքում Ադրբեջան, այդ ավելի այս պահի մասին է այդ հարցը, ինձ թվում է, որտեվ եթե մենք խոսում ենք ինչ որ ես ասում եմ, օրինակ հիմա 2032-35 թվի մասին եմ, ասենք, եթե պատկերացնենք, որ մինչև այդ ոչ մի բան չի ստորագրվել ու կողմերը, ասենք, Ադրբեջանի տնտեսությունը այսօր ավելի ստագնացիայի մեջ է, ընկնող տնտեսությունը Հայաստանին ավելի աճող է, եթե մենք գանք ինչ-որ կետի, երբ որ մենք կլինենք հավասար, ասենք, բանակներ ունենանք կամ մոտավորապես հավասար, այդ պահին ինձ թվում է ավելի հեշտ կլինի պայմանավորվել նաև ինչ-որ համապարփակ, այտենց պայմանագիր ստորագրել ամեն ինչ, ասենք, քանի դիսբալանսը կա, պայմանագիր կնքելուն չի հակվի Ադրբեջան, ինձ թվում է, որ իրանք կփորձեն ամեն ինչ, ինչ որ իրանք կարող են մեզնից ստանալ այս պահին ուժի, եթե ոչ կիրառումով, սպառնալիքով ուժի, ասենք, դրա համար իրանք կարող է ստորագրեն ինչ-որ փաստաթուղթ, բայց այդ փաստաթուղթը կլինի ինչ-որ շատ վատ փաստաթուղթ Հայաստանի համար։ Շատ լավ, տեսեք, Ռուսաստանը, որ Ադրբեջանին միլիարդավոր դոլարներ զենք է վաճառել եւ Ստոկհոլմում գործող Խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի տվյալներ համաձայն 11-20 թվականների ընթացքում Ռուսաստանը եւ Բելարուսը միասին 67% զինապահեսն են Ադրբեջանի ապահովել, այսպես բավականին բացասական գնահատականներ հնչեցնում Հայաստանի եւ Արևմուտքի անվտանգային գործակցության որոշակի դրսևորումների նկատմամբ, ինչու՞, Ադրբեջանը հասկանալի է, ինչքան Հայաստանը թույլ լինի, այնքան իր գործը հեշտ կլինի, չէ՞,
բայց Ռուսաստանի պարագայում ո՞նց եք դուք ընկալում։ Դե ստեղ ինձ թվում է ամեն ինչ ակնհայտ է, հիմա մարդիկ ստեղ ունեին 100% ոնց որ 100% նեին զենքի Հայաստանին վաճառում, 100% լավ 100 թող չլինի, 95-98 թող լինի, ասենք զորքի կրծության հետ կապված էլի երևի 90% ամենաքիչը իրանք էին հատկացնում Հայաստանին, հիմա դա դարել է 0%, ասենք։ Բայց ոչ մեր մեղքով, չէ՞։ Դե ինչ կապ ունի ում մեղքով, դա հիմա դուրները չի գալիս, հիմա ում մեղքն է, այդ արդեն ոչ մեկ չի ընդունում, որ ինքը մեղավոր է, այդ պարզ է։ Բայց այս պարագայում ինչու իրանց դուրը չի գալիս, նաև որ իրանք էլ հետ գալու տեղ էլ չեն ունենալու շատ շուտով, հիմա եթե էլեմենտար օրինակը ամենա որ կարելի է բերել, այդ 155 մմ-նոց հրետանին է, որ Հայաստանը գնում է Հնդկաստանից ու Ֆրանսիայից, եթե մենք արդեն մեր ստանդարտը փոխում ենք, բնականաբար էլ 152 մմ մենք չենք գնելու ու մեզ դա չի ենթարկելու, էլ ստացվում է, որ Ռուսաստանի հետ, ասենք, հրետանային զորքերը էլ չեն համագործակցում, օրինակի համար, կամ զենքի շուկան իրանք կորցնում են, բացի դրանից այդ ոնց որ իրանց ամենագլխավոր գործիքներից մեկն էր Հայաստանի, Հայաստանը իրանց օրբիտայում պահելու, հիմա ստացվում է, որ երկու գործիքից, տնտեսականից ու ռազմականից իրանց մոտ մնում է մենակ տնտեսականը դեռ այս պահին, այնտեղ էլ իրանք լսում են ամեն օր խոսակցություններ դիվերսիֆիկացիայի մասին, բնականաբար որոնք էլ իրանց դուր չեն կարող գալ։ Եթե մենք զուտ վերցնում ենք իրանց ռեգիոնալ ամբիցիան, հիմա այստեղ Հայաստանը, Հայաստանի մասին էլ չենք խոսում, հիմա ճիշտ են իրանք սխալ են, այդ ուրիշ հարցը, իրանց հետարկնում է պոստսովետական բոլոր պետությունները, որ լինեն Բելարուսիայի նման մոտավորապես, այսպես մաքսիմալ մոտ Բելարուսի կարգավիճակ։ Այո։ Իսկ ինչ մենք կարող ենք սպասել ձեր ընկալմամբ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ անվտանգային գործակցությունից, եթե զուտ փաստեր մակարդակում, մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների ստեղծման ներկայացուցիչ նշանակեց պաշտպանության նախարարություն, որ ռազմավարական խորհրդատվություն պետք է տրամադրի, Ֆրանսիան եւս ներգրաված է Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին, ստեղծման զորքերի պատրաստման վրա են, ինչքան հիշում ենք նախնական հայտարարություններից, նաև իհարկե զենքի աղբյուրներ որպես Ֆրանսիայի եւ Հնդկաստանը այսպես առաջատար են։ Եկեք հարցը երկու մասի բաժանենք, զուտ առաջինը բարեփոխումների մասով եւ երկրորդը արդեն զինատեսակների թեմայով կխոսենք։ Հա, դուք նշեցիք ԱՄՆ-ի ներկայացուցիչին պաշտպանության նախարարությունում, Հայաստանի ինքը կլինի ավելի, եթե վերջի նորություններով ինքը քաղաքացիական լինելույա գործիչ, ինքը օգնելույա ավելի կազմակերպչական հարցերի կոմից բարեփոխումների գործով, որը ինձ թվում է լի շատ կարևոր է, մեր պետական կառույցների ամենամեծ խնդիրները հենց այդ կազմակերպչական խնդիրներն են, թե ոնց է ամեն ինչ աշխատում, ոնց որ եթե նկատել եք շատ մեկ-մեկ ինքը անձի շուրջ է լինում կառուցած, ոչ թե ինչ-որ սիստեմային, դրա համար այդ էլ է շատ կարևոր, իսկ ֆրանսիական ներկայացուցիչը, որ նաև ֆրանսիական ներկայացուցիչը լա լինելու, ֆրանսիական ներկայացուցիչը հենց զորքի պատրաստության եւ ավելի հենց զուտ բանակի կառուցվածքի ու այլ տեսակի բարեփոխումների հետ կապված գործունեությունը անելու, ինքը ավելի իրար լրացնում է։ Այո, եթե Ֆրանսիայից մենք զուտ ռազմական գործիչ ենք ունենալու ԱՄՆ-ից քաղաքացիական, ավելի ու ավելի ոնց որ բարձ, ավելի մեծ
խնդիրները լուծելու ԱՄՆ-ի ներկայացուցիչը, մեծ նկատի ունեմ ոչ թե դետալների մեջ, տակտիկական, այլ ավելի ոնց որ մեծ կազմակերպչական խնդիրների, այո, լուծման մասին է լինելու։ Դրա համար ինձ թվում է, որ դա բավականին հետաքրքիր մոտեցում է, անցնելով Ֆրանսիային ավելի ստեղ մենք նաև կարանք նշենք, որ բաց աղբյուրներում եղել է տեղեկատվություն, որ հրահանգիչներ են Ֆրանսիայից եկել ստեղ զորքերին սովորացնելու, նաև կարելի է ենթադրել, որ այդ ամեն ինչը կշարունակվի ու կարող է ընդլայնվի ժամանակի հետ։ Բնականաբար, եթե Ֆրանսիայից ավելի շատ զենք ենք գնելու, այդ հրահանգիչների քանակն էլ պետք է շատանա, հայերի քանակը պետք է շատանա, որ գնում են այնտեղ սովորելու, նաև որտեվ եթե մենք դաժե բարեփոխումներից չենք խոսում, մենակ որ օրինակ զենք է գնվել ու մարդիկ, ասենք 36-ած Սեզարը գնվել, պետք է, չգիտեմ, ասենք 200 հոգի անձնակազմ սովորի Սեզարից օգտվել օրինակի համար, այո, մենակ դա արդեն ահագին համագործակցության լծակներ է ստեղծում, բացի նրանից, որ ավելի ճիշտ մոտեցում է, բացի նրանից, որ սովորում ես Սեզարից օգտվել, նաև փորձել ֆրանսիացի գործընկերների հետ հասկանալ, թե հրետանին ինչ ձևի Հայաստանը պետք է կիրառի, ավելի ոնց որ մտածենք, թե ոնց ենք մենք պատերազմելու իրանց հետ, ավելի կազմակերպչական հարցերի մասին, ու ստեղ ինձ թվում է, որ պոտենցիալ դեռ ահագին շատ կա զարգացնելու այդ հարաբերությունները։ Եթե նաև զենքի որակական չափանիշներն անցնենք, ինչքան ես շփվել եմ պաշտոնական աղբյուրների հետ, նշում են, որ առանցքային շեշտադրումը որակի վրա է, որ մենք պետք է չկրկնենք այն սխալները, որ ունենք զենք, բայց չի կրակում, փչացած է, չկա մասնագետ, որը պետք է գա վերանորոգի, եթե չեմ սխալվում, նոյեմբեր ամսվա ընթացքում էր, որ տորերը է նստացել հայկական կողմը 44-օրյա պատերազմի հետո, Ռուսաստանը խոստացել էր, որ վերանորոգողները կգան, և ուշ պետք է գային, մի խոսքով, այսինքն որակական մասով մենք ինչ ակնկալիք կարող ենք ունենալ, այստեղ փոփոխությունների կարիք կա, չկա։ Այստեղ պետք է միշտ բալանսի մասին խոսալ, բնականաբար եթե դուք բանակում ունեք տեխնիկա, որը չի աշխատում, դա խնդիր է, նույն ժամանակ պետք է ասել, որ ամեն բանակում կա տեխնիկա, որ չի աշխատում, խոսքը գնում է նրա մասին, որ օրինակ ԱՄՆ-ում համարվում է, եթե ձեր ավիապարկի 70%-ը թռնում է, դա շատ լավ թիվ է, եթե ասենք 75-80-ը, դա ֆանտաստիկա է արդեն։ Ասենք, եթե դա խոսքը գնում է զրահա մեքենաների մասին, դա ավելի բարձր պետք է բնականաբար լինի, ասենք 95%, չգիտեմ։ Եթե այդ ստանդարտներին մենք կարում ենք համապատասխանել, բարձր ստանդարտներին, դա լավ է ու դա պետք լինի այն, որտեղ որ մենք ուզում ենք լինենք, բայց դա նաև չի նշանակում, որ դուք մենակ պետք է ունենաք ամենաթանկ ու ամենանոր տեխնիկան ու զինատեսակները, ու չէ, դա թանկ է նաև, պետք է հասկանալ, որ մեկ-մեկ, ասենք, կան դեպքեր, որտեղ կարելի է, եթե առաջ մենք կարող ենք գնալ 50-ականների զենք նաև առնել, ասենք, մեկ-մեկ կարելի է առնել ինչ-որ 90-ականների արտադրած ինչ-որ մի բան, օրինակի համար, այդ քաղաքական մոտեցումների մեջ էլ չարժի մտնել, որ մենակ նոր զենք ենք գնում, հա, ասենք 2010 թվի արտադրած զենքը, եթե մի երկիր պատրաստա իր բանակից վաճառի, որտեվ ինչ-որ աջակցություն է ուզում, ասենք, հատկացնի Հայաստանին, դա նույնը չի, ինչ-որ 47 թվի արտադրանքի հաուբից առնելը կամ 52 թվի։ Նույն ժամանակ պետք է ասել, որ Հայաստանի բանակում ահագին դեռ սովետական զինտեխնիկա կա, ու պետք է հասկանալ, որ մենք
այդ զինտեխնիկայից օգտվելու ենք հենա 10-20 տարի։ Ուկրաինան է օգտվում եւ նախկին հետ խորթային պետությունները կամ որոնք եղել են ԽՍՀՄ-ի այսպես գեիշխանության տակ 45 թվից հետո արևելյան Եվրոպայի պետությունները Ուկրաինան երբ որ աջակցություն է տալիս, շատ հաճախ նաեւ սովետական զինտեխնիկա են ուղարկում, իրենք արևմուտքից ստանում են ավելի նոր զինտեխնիկա, այսինքն այստեղ ֆաշիզմը չի օգնի, հա, որ մենք մերժում ենք բոլոր սովետական զենքերը։ Մերժելու հարցը չի, հիմա ասենք դու ասենք մի քիչ ավելի խոսակցական լեզվով ասել, տակից պետք է կանանք դուրս գանք, չէ՞, ամել դրա, եթե մենք ասենք այսօր ունենք, չգիտեմ, պատկերացնենք 100-ից 72 տանկ սովետական, եթե մենք իրանց հիմա վաճառենք Աֆրիկա օրինակի համար, տեղը ո՞նց ինչ են կառնելու, երբ ենք դա ստանալու ու ինչ գնով այդ ամենը չստանանք։ Հա, կարելի է ասենք պլանավորել, որ 20 տարվա մեջ դա մենք էլ չենք ունենալու ու օրինակի համար, չգիտեմ, առաջի 50 տանկը նոր առնելու ենք 5 տարուց օրինակի համար, հետո 5 տարի էլ կբերեն, տենց պլանավորել պետք է, բայց ասել, որ մենք այսօր պետք է ամեն ինչից հրաժարվենք, դա ինձ թվում է լուրջ ոչ մեկ չի ընդունի ու ոչ մի երկիր տենց չի անում, տենց մոտեցումներ չունի։ Շատ լավ, մեր զրույցը կուզեի հետևյալով ամփոփենք, երբ որ ես Ռուսաստանի փոխարտ գործնախարար պարոն Գալուզինից այս քննադատությունը լսեցի, բովանդակության ցանոթանալով բավականին ուրախացա, ինչու, որովհետև պարզվում է, որ ըստ պարոն Գալուզինի Հայաստանը իր բանակը բարեփոխում է ՆԱՏՕ-ի չափանիշների ներդրումով զենքի գնման կամ համատեղ մարտական պատրաստության աշխատանքների իրականացման առումով ուրախացա, ինչու, որովհետև իրոք մենք ՆԱՏՕ-ի չափանիշներ ենք ներդնում։ Եթե վերցնենք այն գործընկերների հետ, ում հետ որ մենք աշխատում ենք այս պահին, իրանցից բացի ՆԱՏՕ-ի մոտեցումներից ուրիշ մոտեցումներ ոնց որ թե չի կարելի սովորել, դրա համար ինձ թվում է, որ Գալուզինը մասամբ այդ հարցում ճիշտ է, ուրիշ հարցը թե իրանց համար դա վատ է, մեր համար երևի թե լավ է, որտեվ եթե վերցնենք դա քաղաքականությունից դուրս, հաստատ լավ է, ռիսկեր բնականաբար այդ ամեն ինչը ինչ որ պարունակում է, բայց դե առանց ռիսկեր ոչ մի բան չի լինում, նաև պետք է հասկանալ ամեն ինչի մեջ կա։ Ոչինչ չանել ամենամեծ ռիսկն է, չէ՞ երևի։ Բավականին երկար տարիներ Հայաստանը զբաղվում էր ոչինչ չանելով, կարելի ասել, կամ ինչ որ շատ սահմանափակ որոշումներ ընդունելով ու մենակ ինչ որ ծանր հետևանքներով ինչ որ պատմություններից հետո, ասենք 16 թվի պատերազմից հետո ինչ որ սահմանափակ որոշումներ արվեցին, բայց պետք է արվեին, ասենք 2011 թվին նույն որոշումները օրինակի համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Լեոնիդ Ներսիսյանին։